յուրաքանչյուր իրեն հարգող հայ դրանից, այդ փաստից ամաչում է, որ Նիկոլը իր երկրի վարչապետն է եւ իր ժողովրդի իրեն ներկայացնում է միջազգային կառույցներում։ Դա ծաղրանքի, ինքը ծաղրում է մեր ժողովրդին։ Իր կերպարով, իր արտաքինով, իր գռեհիկ խոսքով, իր գռեհիկ պահվածքով, իր կզած վիճակով ինքը ստորացնում է հայ ժողովրդին, իսկ հայ ժողովուրդը 30 տարի ունեցել է ձիգ մեջք, հայ ժողովուրդը, հայը երբեք ոչ մի երկրում գլուխը կախման չի եկել, միշտ հպարտացել է, որ ինքը հայ է, որովհետև անկախ ամեն ինչից, Վահե ջան, ղեկավարներից որևէ մեկին մենք ընդունում ենք, չենք ընդունում, պետք է խոստովանենք, որ մենք երեք ղեկավարների օրոք էլ ունեցել ենք հզոր պետություն։ Եվ արժանապատիվ արժանապատիվ խաղաղություն, անկախ ամեն ինչից, տես 90-ականների հետ կապված, որ ես ոչ մի լավ հիշողություն չունեմ, իհարկե դու փոքր ես, միգուցե դա դու այդքան էլ չես